Իրավիճակը մերձավոր արևելքում Իսրայել Պաղեստին հակամարտությունը Գազայի հատվածի Սալահ ալ-Դին գլխավոր հյուսիս հարավ ճանապարհին մարդասիրական միջանցք է բացվել տեղեկությունը տրամադրում է Իսրայելի պաշտպանության բանակը դա թույլ կտա Գազայի հյուսիսում ապրող պաղեստինցիներին տեղափոխվել հարավ 36-րդ դիվիզիան հասել է Գազայի հատված ցամաքային գործողությունների լայնման շրջանակներում այն բաղկացած է հետևակայիններից տանկերից ռետանու եւ մարտական ինժեներներից եւ հայտնի է որ վերջին 24 ժամվա ընթացքում հարվածներ է հասցրել Համասի մոտ 50 թիրախներին, ներառյալ մարտական գոտիները, օպերատիվ նստավայրերը, ռազմական դիրքերը եւ ստորգետնյա ենթակառուցվածքները։ Անցած գիշեր ծանր հարձակում է տեղի ունեցել Գազայի հատվածի վրա։ Պայթուններ են գրանցվել Իսրայելի հարավից, սակայն զոհերի եւ վիրավորների մասին տեղեկություններ չկան։